Նո մարտոց մտքի մեջ եմ այդպես է ինքը արդեն ամբողջ բարդականությունները հրած է հայրենիքին հանդեպ, եթե ինքը հայրենիքին գնացը խմած է կամ այդ օրվա սեղանի շուրջ հայրենիքի մասին քննարկած է։ Այսօր մենք տեսնում ենք պայքարի առաջնագծում հոգևորական, հա, Բագրատ Սրբազյանը կանգնած։ Եկեղեցին ամբողջ պատմության ընթացքում pedagogical շկոյության բանուն եկեղեցին է, որ մեզ է առաջնորդած։ Երբ որ քաոս է, երբ որ ինչը ով ինչ միտնա, երբ որ հաստատություններ չմնացին, ասկային հաստատություններ չմնացին, ամբողջ իրար խառնվեց, դա երկու հիմնական հաստատություն, որոնց կարելի է ապավինիլ նման օրինակ պայմաններում էջ, մեկը փանագն է, մյուսը եկեղեցին է։ Շատ լավ զուգատիպեցա, որ այնտեղի առաջնորդը Բագրատ Սրբազյանն է, եւ ինքը մայրատորի օրնությամբ վստահեմ լավագույնս կգադարի իր դերը, եւ այսօր կներկայացնեմ այն առաջնորդը, որ վերջին 5-6 տարին քաղաքական դաշտի մեջ չի ծնվել։ Ինչ անել ստեղծված իրավիճակում, որն է բանալի, աշխատանք տանել Սփյուռքի հետ, նոր սերնդին կրթել, ավելի հայեցի, չնայած ավանդական խուսակցությունները Սփյուռքի մեջ տարիներով այդ գործունեությունը ծավալել է։ Այս ներշած խուսակցությունները, միությունները եւ այլն շնորհակալ աշխատանք տարած են Սփյուռքի մեջ համացայնը։ Բայց գործելավիճը, ռազմավարությունը ամեն ինչ պետք է փոխվի, իր ժամանակն է փոխվելու, դե ոչ աշխարհը փոխվել է։ Նույն եվրոպական երկրները 100 տարի առաջ աչք փակեցին, ինչը կատարվում հայերի հետ, եւ իրենց երկրներում ունեցան հրաշալի սփյուռք։ Համացայն։ Եվ իրենց երկրներում ունեցան ստեղծարար հայի տեսակ։ Համացայն եմ, ամեն երկիր ինքը իր շահերը կմտածի նախևառ, չէ՞, բնական է։ Մենք չենք կնար երաշխավորել, որ 10 տարի վեճ անցյալի ուշականությամբ սպիրկը գրնանք ունենալ, ոչ էլ գրնանք երաշխավորել, որ այդ սպիրկը այդ երվին քաղաքականությամբ որ այնպես մգացնի, որ այդ քաղաքականությունը կանք ծառայեցնենք մեր հայրենիքին։ Մենք պետք է քաղաքապարական էլիտ պատրաստենք, եւ այդի ով իդենը, եթե ոչ այսօրվա պայմաններով եկեղեցին։ Տարիներ շարունակ հայ ժողովուրդը սփյուռքում համախմբված էր մի գաղափարի շուրջ, հայ դատի պահանջատիրության գաղափարի շուրջ։ Այդ հարցի մասին պետք է միշտ խոսել, միշտ պետք է պահանջատեր լինել, պետք է հիշել կատարվածի մասին, բայց կարելի է 21-րդ դարում անընդհատ մեկ թեզով մեկ գաղափարի շուրջ հավաքել հատկապես երիտասարդներին։ Այո, կարելի է, եթե այդ մասին աշխատին պատրաստված մարդիկ։ Ինչ է լինելու։ Բացի շատ լուրջ հարցում է, ասի դիեզերական հարցում է, քոյուտենական հարցում է։